Աքորի գյուղում գործող թիվ 8 մանկապարտեզում նախադպրոցական կրթություն է ստանում շուրջ 60 երեխա։ Վաղուց անհրաժեշտություն էր երրորդ խումբ բացելը, որի համար չկային բավարար պայմաններ։ Համայնքի ղեկավար Դավիթ Ղումաշյանի հանձնարարությամբ համայնքապետարանի զարգացման ծրագրերի բաժինը դիմեց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ու Գերմանական միջազգային համագործակցության ընկերության կողմից իրականացվող «Լավ կառավարում հանուն տեղական զարգացման» ծրագրին, որի շրջանակներում Հայաստանի Հանրապետության համայնքների սոցիալ-տնտեսական զարգացման դրամաշնորհային հիմնադրամի նոր փուլով հայտարարվել էր ծրագրային հայտ առաջարկների կանչ։ Ստացված 74 ծրագրային հայտ առաջարկներից առավելագույն միավորներ հավաքած 23 ծրագրերն արժանացել էին ֆինանսավորման, այդ թվում Ալավերդի համայնքի Աքորի գյուղական բնակավայրի թիվ 8 մանկապարտեզում նոր խումբ բացելու նպատակով մանկապարտեզի վերանորոգում և կահավորում ծրագիրը։ Ծրագրի շրջանակում նոր խմբի համար ձեռք է բերվել անհրաժեշտ կահույք։ Ներկայումս ընթանում են մանկապարտեզի շենքի նոր խմբի համար նախատեսված սենյակների վերանորոգման աշխատանքները։ Ծրագիրը համաֆինանսավորվում է Գերմանիայի և Շվեյցարիայի կառավարությունների ու Ալավերդու համայնքապետարանի կողմից։